Զբոսաշրջիկների հոսքը Հանրապետության երկրորդ քաղաքաճել է ամռան ամիսներին։ Քաղաքային կոլորիտը պատմամշակութային կառույցներ առաջինն են գրավում զբոսաշրջիկներին, նախադրյալներ են ստեղծվում Շիրակի մարզը տուրիզմի զարգացման կենտրոն դարձնել։ Ամռան ամիսներին Գյումրի այցելողների տեղեկատվական կենտրոնը ծանրաբեռնված է աշխատել։ Զբոսաշրջիկները նախ ինֆորմացիոն այս կենտրոնն են մուտք գործում, հետո արդեն շրջակայում քաղաքում։ Գյումրու քարտեզը հստակ մատնանշում է տուրիստներին հետաքրքրող վայրերը ու ուղղորդում նրանց այնտեղ, իսկ դրանք մեծամասամբ հին կոթողներն են, կառույցները, որոնց կողքից հատկապես Եվրոպացի զբոսաշրջիկը անտարբեր չի անցնի։ Միշտ ասում են, որ Գյումրին Հայաստանի թեմքն է, և շատ զբոսաշրջիկներ են ունեցել, որ ասել են, խնդրում ենք ձեր հին շենքերին և հին դռներին ընդհանրապես ձեռք չտաք, թողեք հենց այդ ցևել մնա։ Ինֆորմացիոն կենտրոնի համակարգողը զբոսաշրջիկներին տարանջատում է, օրինակ այս ամիսներին ռուս զբոսաշրջիկները համեմատաբար քիչ են, եվրոպացիներն են հետաքրքրված Գյումրիով, շատ են եղել նաև ամերիկացի զբոսաշրջիկները։ Ամռան վերջին ամսին ինֆորմացիոն կենտրոնը շուրջ 1000 զբոսաշրջիկի է սպասարկել։ Ընդհանուր առմամբ տուրիստը գոհ է հեռանում քաղաքից, բայց չի մոռանում բաց թողումները բարձրաձայնել։ Օրինակ եվրոպացի զբոսաշրջիկների մեծ մասը փողոքում է, որ չունենք հատկացված ցուցանակներ և նշանների մասին է փողոքվում, իսկ ռուս տուրիստներին, ճիշտ ասած, այդ փոքրիկ բաները այդքան չեն խանգարում։ Մենք ռուս զբոսաշրջիկներին շատ քիչ ենք ուղղորդում, այսինքն քիչ ինֆորմացիա ենք տալիս, իսկ եվրոպացի տուրիստները ավելի շատ ունեն մեր ինֆորմացիայի կարիքը։ Տուրիզմի զարգացման հայեցակարգ կա մշակված, այս ուղղությամբ են աշխատում Շիրակի մարզպետարանի զարգացման ծրագրի զբոսաշրջության և վերլուծության բաժինը։ Պատասխանատուն նշում է, որ մարզի յուրաքանչյուր համայնք պոտենցիալ ունի տուրիստական կենտրոն դառնալու։ Տուրիզմի զարգացման յուրաքանչյուր խոշորացված համայնք կամ ոչ խոշորացված համայնք ունեն այն հնարավորությունը պոտենցիալը զբոսաշրջության զարգացման։ Այդ իսկ ուղղությամբ տարբեր աշխատանքներ են տարվել, մշակվել են և ներկայացվել են 30 զբոսաշրջային վայրերը, որը համապատասխան ուղարկվել է տարածքային կառավարման զարգացման նախարարություն։ Նաև մի շարք աշխատանքներ է կատարվել և հայ-ռուսական տարբեր համաժողովների ընթացքում ներկայացվել է այն պոտենցիալը, հնարավորությունը, որը մարզը ունի։ Դուք գիտեք, որ մեր մարզը առաջին մարզերից մեկն է, որը մշակել է զբոսաշրջության զարգացման հայեցակարգ։ Զբոսաշրջիկների թվի աճ այնուամենայնիվ կա։ 2016 թվականին 29,980 տուրիստ է այցելել Շիրակի մարզ, 2017-ին թիվը կրկնապատկվել է, 34,800-ն է եղել, և 2018-ին կրկին զբոսաշրջիկներն ավելացել են, 36,250 զբոսաշրջիկ է հետաքրքրվել մարզով։ Կիմա Եղշացյան, Արման Գասպարյան, Օրագից։